27.312 դեպք պատահար, որոնցից 685-ն արտակարգ գործոն պարունակող։ Ահա այսպիսին է եղել հունվարի 1-ից մինչ այսօր տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունում ստացված ահազանգերի պատկերը։ Նախորդ տարվա համեմատ հրդեհների թիվը նվազել է, զոհերինը ևս, բայց պատահարների թվում աճ է նկատվել։ Մասնավորապես 157 հրդեհ ենք ունեցել, ինչը նվազել է անցյալ տարվա նույն ժամանակահատվածից 86-16-ով, 59 ճանապարհատրանսպորտային պատահար, այստեղ ունենք աճ ընդամենը 4-ով, և թեև զոհերի ցուցանիշը 4-ով նվազել է, հա։ Ունենք 396 արգելափակման դեպք, և մնացածը գրեթե փլուզման դեպքերն են, 18 ևս դեպք, առած ձյան է ծանրությունից տանիքներ են փլուզվել մի շարք բնակավայրերում, առանձին դեպքեր ենք ունեցել, այդ ձյան մեծ շերտից ծանրությունը չեն դիմացել, տանիքները փլուզվել են։ Զոհերի թիվը կազմել է այս ժամանակահատվածում 6 և 121 տուժած, հաջողվել է փրկվել 8 մարդու կյանք։ Եվ անցյալ տարվա համեմատությամբ, թե դեպքերի թիվը քանակականացել է, զոհերի և տուժածների ցուցանիշները զգալի նվազել են, օրինակ այս տարի 6 է, անցյալ տարի 18, 3 անգամ զոհերի թիվը նվազել է։ Սա իհարկե լավ աշխատանքի ցուցանիշ է, քանի որ օպերատիվությունը բոլոր դեպքերին շատ արագ ապահովել է, և մենք չենք թողել մեր քաղաքացիները որևէ հարցում նեղվեն։ Հիվանդ երեխայի կլինի, մեծասակ կնոջ կլինի, սրտահարության դեպք կլինի, թե անհապաղ օգնության, սրանք հավասար հարթությունում են դատվել բոլոր ուղություններով, բոլոր մարզերում։ Ձյանառատ տեղումները միայն տանիքների փլուզման պատճառ չէ, որ դարձել են։ Մարզեր ուղևորվողների համար Բուկնուդյան մի քանի մետրանոց շերտերը պատճառ են դարձել ժամերով արգելակված մնալ ճանապարհներին, սակայն ճանշիններն ու ոստիկանները ճիշտ ժամանակին ճիշտ տեղում են հայտնվել, ու ոչ միայն։ Նույնիսկ Սյունիքի, Արագածոտնի և Գեղարքունիքի մարզերի ճանապարհներին համապատասխան վրաններ են ամրացվել, ուղևորներին համապատասխան օգնություն ցուցաբերելու նպատակով։ 600-ից ավելի մարդ է համապատասխան, ուրեմն, սպասարկվել այդ վրաններում, մատուցվել է թեյ, տաք հագուստ, նրանք բոլորը ուրեմն տաքացվում են, և հնարություն է ստեղծել մեր քաղաքացիների համար, որպեսզի վտանգավոր տարածքներից դուրս գալուն պես անմիջապես օգնություն ցուցաբերվի բոլոր անհրաժեշտ ուղղություններով։ Տվյալ տարածքներում դուրս է բերվել 200-ից ավելի տրանսպորտային միջոց։ Վրանները, վրանային հենակետերը գործելու են այնքան ժամանակ, մինչև եղանակային պայմանները կբարելավեն և երևույթը արգելափակման տրանսպորտային միջոցների կվերանա։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում մշտապես ստացվող ահազանգերի թվում սովորաբար զվարճալի զանգերի պակաս չի զգացվում, սակայն այս անգամ կարծես թե բքի ու առաձյան պատճառով քաղաքացիների տրամադրությունն այնքան էլ բարձր չի եղել։ Այս տարի ճիշտ ասած դեպքերի բազմությունն ու որակը նրանց այնպիսին է եղել, որ եղել է ճիշտ ասած ուրախ դեպքերից շատ հեռու, և գրեթե տենց զվարճալի և զավեշտալի զանգեր չենք ունեցել։ Հանրապետությունում լարված իրավիճակ է եղել վերջի 2-3 շաբաթների ընթացքում, ու ձեր ուշադրության արժանի, որ կարող էր տենց հետաքրքիր լինել, իհարկե չկա։ Ամեն դեպքում տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով ու պատրաստ է արձագանքել ցանկացած ահազանգի։